Վերջին առնվազն 15 տարիների ընթացքում ամեն տարի ունեցել ենք ավելի քիչ թվով զորակոչիկներ, ժամկետային զինծառայողներ, քան նախորդ տարի, ինչը մտահոգությունների տեղիք է տալիս եւ անգամ դաշտը չկարգավորվելու դեպքում այն քաղաքացիներ, ովքեր չեն ցանկանում ծառայել, նրանք չեն ծառայում։ Այսինքն լքում են երկիրը, հրաժարվում են հաճախ Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից, ես ունեմ նաեւ տվյալներ, թե տարեկան քանի արական սեռի ներկայացուցիչ է հրաժարվում Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից։ Մենք գիտենք, գաղտնիք չմասի, որ մանուկ հասակում, երբ քաղաքացին հրաժարվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից եւ միջև հաշվառվելը ստանում է այլ երկրի քաղաքացիություն, ազատվում է Հայաստանում ծառայելու պարտավորությունից։ Այսինքն, այն բազմաթիվ քաղաքացիներ այսօր էլ, ովքեր չեն ցանկանում ծառայել եւ դրա մասին սկսում են մտածել մանկուց, այսինքն իրենց ծնողներն են սկսում դրա մասին մտածել, նրանք այս ճանապարհով կամ այլ ճանապարհներով ազատվում են բանակում ծառայելու պարտականությունից։ Վիճակագրությունը ես կներկայացնեմ, ցանկանում եմ ներկայացնել 2010-ից 2019 թվականների ժամկետային զինծառայողների թիվը եւ այո, կարելի է ներկայացնել։ Ուրեմն 2000 սա վերաբերվում է ժամկետային զինծառայողների թվին, այսինքն 2010 թվականին քանի ժամկետային զինծառայող ենք ունեցել բանակում ծառայել։ 2010 թվականին ունեցել ենք ավելի քան 44000 ժամկետային զինծառայող եւ 9 տարվա ընթացքում այդ թիվը պակասել է 44%-ով։ Այսինքն 44000-ից դարձել է 24000։ Դե նվազման բանը տեսնում եք, գովը տեսնում եք, որ այդ թիվը նվազել է, ինչու եմ սա ասում, պատասխանելով այն հարցին, որ այս օրենքը կխթանի, որպեսզի ավելի քիչ թվով մարդիկ գնան ծառայության կամ խուսափեն ծառայությունից, նշեմ նաև, որ վերջին 10 տարիների ընթացքում բանակում ծառայողների թիվը գնալով նվազել է։ Ճիշտ է, սա նաև ունի դեմոգրաֆիական խնդիր, նվազել են նաև Հայաստանի Հանրապետությունում ծնված կենդանի տղաների թիվը, այդ վիճակագրությունը ես կարող եմ ցույց տալ, որպեսզի նաև այս առումով երևա, թե ինչու է նվազել ժամկետային զինծառայողների թիվը։ Ուրեմն 1992 թվականին ծնվել է 36000 տղա, իսկ 2001 թվականին ծնվել է 17000 տղա, այսինքն 10 տարվա ընթացքում 52%-ով ավելի քիչ տղա երեխա է ծնվել Հայաստանի Հանրապետությունում։ Ինչու եմ այս թվերը ներկայացնում, ցույց տալու համար, որ իրոք մենք ունենք խնդիր, սրա մասին ես բարձրաձայնել եմ միջև պատերազմը, նաև մեր հանրային ժողովում, մյուս խմբակցությունների հետ, այն ժամանակ ազգային ժողովում աշխատող Լուսավոր Հայաստան եւ Բարգավաճ Հայաստան կուսակցությունների ներկայացրել եմ իմ վերլուծությունները եւ ասել եմ, որ մենք ունենք լուրջ խնդիր, մեր թվակազմը պակասում է, մեր տղաների թիվը պակասում է, ժամկետային զինծառայողների թիվը նույնպես պակասում է։ Նաև այլ խնդիրներ կան, բացի ինչու է թվականակը պակասել, նաև առաջնորդները ուզում եմ ասեմ, որ 2001 թվականին ծնվել է 17000 տղա, իսկ 2022 թվականին ծնվել է 19000, այսինքն այդ դինամիկան պակասելու չի շարունակվել եւ այս պայդրությամբ, անցած տարվա դրությամբ 2000-ով ավելի շատ տղա է ծնվել, քան 2001 թվականին, այսինքն այդ աղետալի վիճակը չի շարունակվում եւ անկման տեմպը ընկել է, անգամ ունենք աճի միտում, այսինքն ծնված տղաների թիվը շատանում է եւ եթե կառավարությունը լավ աշխատի եւ նաեւ մեր քաղաքացիները չլեքեն երկիրը ունենան շատ երեխաներ, հնարավոր կլինի 10 տարվա ընթացքում վերականգնել եւ ելի ունենալ տարեկան 36000 ծնված տղաներ, ինչը նաեւ կբերի զինված ուժերի մարտունակության բարձրացմանը։